Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, ապրիլի 18-ից 19-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 52 դեպք, այդ թվում 4-ը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 11, մարմնական վրացվածք հասցնելու և խարդախության 6-ական, յուրացման կամ վատնման, ապօրինի ծառահատման, պաշտոնյական լիազորությունների չարաշահման ու ծեծի 3-ական, բնակարանային գողության 2, հասարակական պետական ունեցվածքի գողության թմրամիջոցի հայտնաբերման, կաշառակերության, պաշտոնյական կեղծիքի կամ անկութության, մշակում նարգելված թմրանյութեր հոգեներ գործում, խիստ ներգործող կամ թունավոր նյութեր պարունակող բույսեր, ապօրինի ցանելու կամ աճեցնելու, առողջությանը վնաս պատճառելու սպառնալիքի, փաստաթուղթ կեղծելու, փաստաթղթի հափշտակության, սպանության սպառնալիքի, սպառնալիքի ու անձնական կամ ընտանեկան կյանքի մասին տեղեկություններ ապօրինի հավաքելու, պահելու, օգտագործելու կամ տարածելու 1-ական դեպք։ Հայտնաբերվել է 1-ան հետ կորած 4 հետախուզվող կամավոր ներկայացել է 1-ը։ Գրանցվել է զենքզինամթերքի կամավոր հանձնման 7 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 2, սպանության և խարդախության 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 7 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 7-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։